Ծնունդը չնորհավոր երկիր մեդիա, 10 ամյակը չնորհավոր երկիր մեդիա, դա Աստված, որ 100 ամյակներ տոնես, առաջի 100 ամյակին խնդրում եմ ինձ անպայման հրավիրեք ու ես անպայման բարեմաղթանքի խոսքեր ասեմ. Շնորհավորում եմ ծնունդդ, երկար տարիների կյանք, դա Աստված, որ միշտ կապույտ եթեր ունենաք եւ ժողովրդի կողքին լինեք եւ ժողովրդին ուզող հարցերը միշտ բարձրացնեք ու ընդհանրապես ծլեք, ծաղկեք. Շնորհավոր ծնունդդ, 10 ամյակը շնորհավոր երկիր մեդիա։